խոսքը ինձ դիմում են դեռ 15 տարեկանից, բոլոր ընկերներս միայն ծնողներս չեն դիմում։ Մականունա փոսոն։ Ժպտալիս դեմքից փոսիկներ են առաջանում, այդ պատճառով էլ ինձ կոչել են ընկերներս փոսո։ Անունս այդքան էլ շատ չեմ սիրում, բայց համենայն դեպս կայքերումս տեղադրված է։ Անունս էլ, ազգանունս էլ չեմ թաքցնում իհարկե, ուղղակի չեմ սիրում, երբ որ դիմում են ինձ իմ անունով։ Իմ անունը Արմինե Հարությունյան, չգիտեմ, դուր չի գալիս, ինձ թվում է իմ համար չի տան։ Ինչ որ մեծ պատմություն չի, բայց կարող եմ պատմել, մայրիկիս անունը Մարինա է, եւ հայրիկս շատ է սիրել տանը միշտ։ Նույնիսկ առաջարկել է, որ մայրիկիս անունը փոխեն, իմ անունը Մարինա դնեն, բայց որոշեցին, որ ավելի մոտիկ Արմինեն կսազի ինձ։ Ես Երևանից եմ, մինչև հիմա էլ Երևանում եմ ապրում։ Ֆուտբոլի աշխատանքային բերումով շատ քաղաքներում տարբեր ապրել եմ Երևանում, եւ Արտիկում եմ ապրել, եւ Գյումրիում, եւ հիմա Վայքում եմ տեղափոխվել աշխատանքի բերումով իհարկե։ Մանկուց շատ ժիր երեխա եմ եղել, նույն sense հակու կապով, նույն կերպ, մի քիչ ավելի կոպիտ, իհարկե չեմ սիրում, որ ինձ ասում են տղավարի, շատ ահավոր վիրավորական իմ համար, ես տղավարի չեմ, ըստիս ես ուղղակի ավելի կոպիտ եմ, քան մնացածը։ Իմ շարժուձևով, իմ պահվածքով, բայց իհարկե չափի մեջ, չեմ ասում, անշնորհ բաներ հաստատ չեմ անի, բայց մի քիչ կոպիտ եմ, ավելի ընդունում եմ։ Մանկուց սպորտային եմ եղել, սպորտի մեջ եմ եղել, եւ ինձ առանց սպորտի չեմ պատկերացնում։ Իմ կյանքը սպորտն է։ Եվ ինչպես ասած, ժողովուրդը կարծիքները ինձ շատ հետաքրքիր են, շատ հաճելի են, ուշադրությունը իմ համար շատ մեծ դեր ունի։ Ճիշտն ասած, եթե նույնիսկ 1 տարեկանում իմանայի, որ Հայաստանում ֆուտբոլ կա, կգնայի։ Մինչև ֆուտբոլը մի քանի տարբեր սպորտերով զբաղվել եմ, որոնցից որ թեթև ատլետիկան է, վազքով եմ զբաղվել, բացի այդ հենդբոլով եմ զբաղվել, հայերեն ասում են ձեռքի գնդակ, կարատե եմ մի քիչ գնացել, եւ հիմա, քանի գտել եմ իմ սերը, գտել եմ իմ կյանքը, եւ այսպես եմ կոչում, որ Աստված ինձ ճանապարհ ցույց տվեց, ես ինձ շատ երջանիկ եմ զգում ու բոլորին խորհուրդ եմ տալիս զբաղվել սպորտով, ավելի առողջ, ավելի երջանիկ բան չեմ տեսել կյանքում։ Ես մանկուց հիշում եմ ու մինչև հիմա ամեն օր մտքիցս դուրս չի գալիս, որ ես մանկուց լիդեր եմ եղել ու այդպես մեծացել եմ։ Երբեք տանն էլ չեմ լսել չէ բառը, իհարկե 60 օրություններ չեմ էլ ունեցել, չեմ էլ ձեռք բերել, բայց ինչը վերաբերում է, ինչ որ բան զրկելուց ինձ երբեք ոչ մի ինչ չեն զրկել։ Կոպիտ ասած, կարելի ասել, ես տեսած եմ եղել ամեն առումով, եւ սնունդի եւ խաղալիքի, ու հիմա ոչ այդ ինձ թվում է այդ ամենամեծ պատճառն է, որ ես նախանց չեմ զգում, այդ զգացմունքը իմ մոտ վերացած է։ Ես այդ չեմ զգացել ոչ մի անգամ, բոլորին խորհուրդ եմ տալիս, ձեր երեխային ոչ մնից մի զրկեք, ոչ մն մի արգելեք, համենայն դեպս օրինակի համար շատերին արգելում են ինչ-որ սպորտով զբաղվել, հետո անցնում են տարիներ ու հասկանում են, որ այդ մարդուն հաստատ պետք է սպորտը, այլ ինչ-որ ուրիշ սովորություն, որ ինքը ձեռք բերեց կյանքի ընթացքում։ Բացարձակ չէ բառը չեմ լսել, միշտ սպորտային ընտանիքային, իմ հայրիկն էլ երկակի չեմպիոն է եղել խորհրդային ժամանակ, եւ ես սպորտային ընտանիքից եմ, միշտ ինձ այո են ասել եւ կողմ են եղել, նույնիսկ ես 11-10 տարեկանից ինքս մենակով մի 15 կիլոմետր տանից հեռու գնացել եմ, ինքս մարզվել եմ, վերադարձել եմ տուն ու դա էլ ինձ մի կողմից սարքել է ինքնուրույն։ Շատ լավ մանկություն եմ ունեցել, բողոքներ չկան, ամեն ինչ տեղը տեղին։ Մի պատմություն պատմեմ, իհարկե շատ երկար կտևի, եթե երկարացնեմ, բայց կարճ փորձեմ պատմել, ուրեմն մի անգամ հիշում եմ, չարություններից մեկն եմ պատմում մանկությանս, որ շուտ-շուտ իջնում էինք մեր երկրորդ մասիվի ֆանտաններ կային, այդտեղ լողում էինք, փոքր ժամանակ բոլորն էին լողում երեխաները, ուրեմն այդ ժամանակ ես այդ օրը հիշում եմ, որ նոր ջինս էի գնել, ասացի ես չեմ մտնի ավելի լավադու պայք, դե ես փողերը կպահեմ բոլորի, տվեցին գումարային մոտ, ասացի մեր երեխեքից մեկը Նարեկեր ան, ասացի արի մենք էլ գնանք խանութ ավելի լավ մտ կոնֆետ կուտենք, գնացի ես Նարեկին, ասացի ի՞նչ ես ուզում, ասացի ես եմ դեմս, մեկ էլ ես ասենց այդ վիտրինայի կողքով անցնում եմ, ես ասենց ասացի վայ մարտինի, այնենց տպավորություն, ոնց որ ես կյանքս մարտի 12 տարեկանում վայ մարտինի, ասենց վերցրեցի կասա եւ անցկացրեցինք, դուրս եկա ու ասենց այդ հուշեր են էլի, հուշանվեր են այդ կոչում դրանց, ուրեմն ասենց դրեցի բերանս, մի հատ աղջիկ դերին կաբրիել դից իջավ, ասենց եկավ ձեռքս բռնեց, ես ի՞նչ ես ասում, հոտ եմ քաշում, ասում ո՞նց բերանով, ասում չէ հոտ եմ քաշում, ոչ ման չեմ անում, ասում հենց հիմա քեզ տանեմ ոստիկանություն, ասում չէ խնդրում եմ, ասում մենակ բաց թողեք, հիմա ուրեմն այս աղջիկը
տալ ինձ բոլոր կաբինետներով, եւ տնօրենի, եւ մենեջերին կանչեք, անչափահաս երեխային ալկոհոլ եք տալիս։ Վայ մամա ջան, ուրեմն ես արդեն ես ուզում մեռնեմ, այտենց վախեցած եմ այդ տարիքում, սենց արդեն մի 40 րոպեան նույն դիրքով, այսինքն ձերքս բռնել էր։ Այսինքն սենց պտտտացրեցի, զգացի, որ ձերքը կրտնելա, այսինքն քաշեցի ու այդտեղ ուրեմն լուսաֆորել չկար ու մեքենաները շատ արագ քշում են, պատկերացեք ես վախեցած ոնց սենց մեքենաների արանքով հայ-հայա մահան մեի լուրջ եմ ասում, ասում նարեք վազի, նարեք մել այդ 40 րոպեի վանթասքում պրոստը կանգնած MMD-ն սավտոս, իշտ լավա, ես վախեցած եմ, ասում հասցեց ասա, կես տանում ոստիկանություն, ասում խնդրում եմ, ոչ ման չէ անում, հոտ էի քաշում մի խոսքով, դրանց հետո այնքան վախեցած էի, որ եկա մի անգամ մամա սենց եմ արում, ես մամա ասաց, հիա, չհասկացա, հլը թող գար, ասում որ իմանայի տենց է շուտ մենց եկել էի դու, մի խոսքով այդ չարություններից մեկներ էլի։ Իմ տունտունիկը այսպես ոչ թե մենք ամաններով կամ ինչ-որ բանով էինք խաղում, այլ իսկական հայկական սերիալները ոնց է լինում, սենց մի կողմից մաֆիա է, մի կողմից ընտանիքա, մի կողմից ընկերներ, հենց այդպես եմ ես խաղացել այդ տունտունիկ ասածը դպրոցում։ Վատ, ես լավ չեմ սովորել, բայց ոչ էլ կասեի, որ ես ինչ ընդունակ եմ կամ ընդունակ չեմ։ Սովորել եմ այն դասերը, որոնք որ ինձ դուր են եկել, և դուր են եկել նաև ուսուցիչները։ Միշտ ֆիզկուլտուրային իհարկե փայլել է ինձ մոտ, բայց դասերի հարցում չեմ սիրել, ալարել եմ, մի քիչ ծույլ եմ եղել այդ հարցում։ Չեմ ասի, որ քիմիան սիրում էի, բայց քիմիայի դասատուին այնքան էի սիրում, որ այդ մի քանի դասը սովորել եմ։ Շատ փոքր տարիքում ես էլ շրջակա կարծեմ այդպիսի դասեր կային, չէ՞, ինչ որ նկարչության հետ էր կապված ու ֆիզկուլտուրայի, դրանք ես միշտ փայլել եմ։ Երաժշտությունն էլ, երգը, նկարչությունը ու ֆիզկուլտուրան երևի ամենալավը ես էի, բայց մնացած հարցերում ես չկա, ինձ չէին էլ նկատում այդ դասերին։ Շատ բաներ կան հիշելու, մի անգամ էլ հիշում եմ, որ ֆիզկուլտուրայի ժամին հեռախոս էի գտել, չգիտեմ ինչի որոշեցի, որ պետքա վերցնեմ այդ հեռախոսը ու ուրեմն հիմա եկել են, ասում են հեռախոսակողել ձեր ֆիզկուլտի ժամին, ես այնպես քարացած եմ նստել, իմ կողմ նույնիսկ չեն նայում, ոչ մի հատ լարվածություն, ոչ մի հատ ավելորդ բան, այնպես հեռու եմ փոխանցել, այսինքն տվել եմ հոպարիս, հոպարս ուրիշ դպրոցի տնօրենին, այդ տնօրենը մեր դպրոցի տնօրենին, որ ընդհանրապես իմ մասին խոսք չլինի, այն էլ մեջը գրել է Արմինե Հարությունյան։ Մենակ էդ ինձ ծախել էր, ես երգում եմ ծնունդներին, ծնունդներին եւ այդպիսի առիթներին, ավել ոչինչ դեռ չեմ որոշել, հոլովակներ հանում եմ կամաց-կամաց, մի քանիսը արդեն կան YouTube-ում, կուզեմ ամեն ինչ լավ լինի, բայց ֆուտբոլից ավելի չեմ կարևորում, այսպես կասեմ, անկեղծ կլինեմ, իհարկե շատ-շատ եմ սիրում ու շատ հաճելի է, ես ինձ գտնում եմ այդտեղ, ես ինձ իմ ապսեի մեջ եմ զգում, բայց ավելի կարևորում եմ ֆուտբոլը։ Ում հետ որ երգում եմ, Վաչեի, շատ լավ տղայի դեպ, հենց ինքը առաջարկեց, միտքը տվեց, տեղում միանգամից որոշեցինք ու ձայնագրեցինք, դուրս եկանք ամեն մեկս մեր գործերով։ Քյանն է լիցիտ պատրուլ, ճիշտ ասած ընդհանրապես այդպիսի մեծ ճանաչում չէի սպասում, նույնիսկ ասեմ 40,000 հոգի միայն իմ հոլովակի տակ են այդ սաունդն են օգտագործել, բացի այդ չեմ ասում, որ լիքը մարդիկ կողքից էլի իրենց սաունդն էին տեղադրել իմ ձայնով, շատ-շատ մարդիկ փոխել են, իրենց անունն են դրել, մի քիչ ուրեմն այսպես ասեմ, էֆեկտ են դրել, որ դառնա իրենց ձայնին նման, բայց շատ զգացված եմ, ինձ դա դուր է գալիս, թեկուզ թող լինի սև PR, ինչ-որ ձև, ես գիտեմ, որ մի հատ շատ հայտնի էլի բլոգեր կա, թուրք երեխայա, թուրք աղջիկ երեխայա, ինքն էլ է վերցել, սենց էֆեկտ են տվել ու ոնց որ ինքն էլ երգում այդ երգը, բայց վատ չեմ զգում ամենևին, ինձ այդ դուր է գալիս, դեղից էլ դա իմ երգը չի հեղինակային, ես էլ եմ ուրիշից վերցրել, բայց ինչևէ ինձ թվում ավելի մեծ ճանաչում ունի, քան իրական երգը, ավելի մեծ ակնկալիքներ ունեմ եկող երգի համար, որովհետև նորը պատրաստել եմ, արդեն ձայնագրել եմ, նաև նկարահանումն եմ կազմակերպելու վաղը, շուտով կտեղադրեմ, երբ որ կլինենք արդեն 100,000 հետևորդ։ Հաղթանակներ եւ նվաճումներ ունեցել եմ իհարկե, շատ մեծ տանջանքներից հետո, դեպք է եղել, որ 2 տարի ինձ չեն ընդգրկել ու չեն հրավիրել ազգային հավաքական, շատ մեծ ստրես եմ տարել այդ պատճառով, հետո երբ որ ի վերջո կանչեցին, ես ինձ շատ լավ ներկայացրեցի, եթե մարզիչներս այստեղ լինեին կպնդեին հաստատ,
գիտեմ, որ շատ լավ գարտիկ էին այդ ժամանակ, բայց չի ասի, որ շատ լավ էի խաղում, ուղղակի միշտ ուզեմ խորտ տալ մնացած մարզիկներին, ռիսկը գործի ամենամեծ մասն է, որովհետև առանց ռիսկի ոչ մի բան չի արվում այս կյանքում։ Ես ռիսկով էի ընդամենը, առանց տեխնիկայի, առանց ուժի, առանց ֆիզիկականի, եւ ինձ մոտ ստացվեց։ Ես հավատացի ինքսինս։ Եվ այդպիսի շատ-շատ բաներ, հենց հիմա մասնակցում եմ համահայկական խաղերին, 8-րդ Հայաստանում կայանալիք, այս վերջերս բացվել էին, շուրջ 6000 հոգի, նաև բացմանակային այդ ժամանակ Գյումրիում էր բացումը, շատ-շատ-շատ երկրներից տարբեր, եւ Հունաստան, եւ Արգենտինա, եւ Թուրքիա, ամեն տեղից հայերը եկել են, իհարկե այնտեղի բնակվող սպորտսմենները եկել են, հիմա շատ մեծ պայքարա գնում Հայաստանում, եւ շատ գեղեցիկ էր նաև, ասեմ, բացումը, ովքեր որ չեն եղել, կարող եք YouTube-ով նայել։ Մի խոսքով մասնակցում ենք, առաջի խաղը արդեն խաղացել ենք, ես որպես հարցակվող ներկայացա, եւ 5-0 հաղթել ենք Արարատ Արմենիային, որը որ հիմա կոչում են, կարծեմ, Երևան 1, Երևան 2, այդպես են թմերը բացվել։ 5-ից 3-ն էլ ես եմ խփել, իհարկե։ Չեմ սիրում էլի հետ մնալ ինչ-որ բանից, այդպես։ 8 տարուց ավել արդեն սպորտով զբաղվում եմ, իմ սիրելի։ Առաջին անգամ, որ եկա ֆուտբոլի, ճիշտ ասած, ուղիղ 2 ամսից պետք է Պորտուգալիա թիմը մեկներ ազգային հավաքականը, մինչև 16 տարեկանների։ Իրանք իմ կարիքը ունեին այդ ժամանակ, որովհետև թվային առավելություն չկար, թվով պակաս էին, եւ ես ուղղակի որոշել էի, որ պետք է դարպասապահ լինեմ, իրենք ունեին դարպասապահի կարիք։ Այդ ժամանակ թե բախտս վերեց, թե չգիտեմ, սպորտային հաջողություն ենք մենք կոչում, ուրեմն գնացի, իմ կարիերան այդ օրվանից բացվեց, ինքս ես իմ մեջ բացվեցի, ես ինձ դուր եկա այդտեղ, ես հասկացա, որ ես այդտեղ երջանիկ եմ, մի խոսքով, չէ, տարիներ հետո ուղղակի ես շատ չար եմ եղել, մինչև հիմա էլ եմ իհարկե չար, ինչ-որ կոնֆլիկտների պատճառով ինձ 2 տարի չընդգրկեցին, հետո էլի կարիքը կար, իմ կարիքը կար, որովհետև թվով մենք շատ քիչ ենք, ֆուտբոլիստները Հայաստանում քիչ են, հիմա նոր-նոր զարգանում են, շատ են հարցեր տալիս, ասում են, ինչ եք պարտվում, այս կողմ են կողմ, մենք իհարկե չեմ կարող 100 հոգու օրվա մեջ բացատրել, որ գիտեք ինչ կա, ուրիշ երկրներում կանանց ֆուտբոլը սկսվում է 6 տարեկանից, իսկ մենք նոր ենք լսել ֆուտբոլի մասին, ու Հայաստանում դեռ նոր է ֆուտբոլը, մենք մարզվում ենք 15-14 մարդ կա, 16, այս տարիքում սկսելը շատ դժվար է, եւ խաղալ այն կանանց դեմ, ովքեր որ 6 տարեկանից են մարզվել, իհարկե հեշտ չի ստացվի։ Այդ դեպքում խնդրեմ ուղղակի մեզ հավատալ, մեր կողքին լինել, մեզ աջակցել, որովհետեւ մենք ինչ անում ենք, եւ անում ենք ձեզ համար, եւ անում ենք մեզ համար, ինչ որ եթե մտածում եք հեշտ ա ու չեն կանում, չարաչար սխալվում եք, փորձում ենք, ուզում ենք շատ, ամենաբարդը կարծիքներն են ընդունելը, որովհետև մինչև հիմա ես նույնիսկ շատ մեծ ստրեսերի ենթարկվում եմ, տարբեր են կարծիքները, մի քանիսը դրական, մի քանիսը բացասական, մի քանիսը վիրավորական, մի քանիսը ընդունել նույնիսկ հնարավոր չէ, բայց այսպես ասած փորձությունները ուժեղներին են տրվում, ճիշտ ասած սկզբից չեմ որոշել, որ պետք է ինչ-որ edge ունենամ ու ներկայանամ մարդկանց համար, ես անում եմ այդ ինքսին համար, ինձ հաճիք էի ստանում, հետո ընկերուհի ունեցա, որ ասեց, որ գիտես ինչ կա, դու ունես պոտենցիալ, գնա առաջ, մի քիչ ավելի շատ տեղադրիր, արա ցույց տուր իրեն ինչ որ դու տանն ես անում, չգիտեմ, օրինակ ինչ որ բա պատրաստիր, նկարիր, եւ այդպես ես հիմա արդեն մոտավոր ունեմ 100,000 հետևորդ։ Հա, շատ-շատ եմ հաղթահարել, այնքան է եղել, որ ուզեցել եմ այդպես փակեմ, բայց լավերը իհարկե գերակշռում են, բայց վատ կոմենտներ շատ կան, ուղղակի արդեն սովորել եմ դրանք հաղթահարել, իհարկե չեմ պատասխանում ոչ մի տեսակի կոմենտի համարյա, դրականներին պատասխանում եմ, բայց կռիվ չեմ անի բնականաբար կոմենտներում, ջնջում եմ, անցնում, գնում եմ, բայց իհարկե հոգեկանիս վրա մի քիչ ազդում են, հաղթահարել եմ, ոչինչ, ու կհաղթահարեմ, այդ չի, որ ինձ սպառնում է, ես կգնամ իմ ուզածին, ինձ ոչ ոման չի կարող խանգարել։ Նաև հաճախ ստանում եմ կոմենտներ կամ առաջարկներ, մի հատ կաբլուկով նկար, վիշոր, ասեմ, սիրելիս,
ուր գնամ ես կաբլուկով, պարապունքի գնամ, թե խանութ գնամ, ուր գնամ, ուր ես ուզում, ես կրում եմ կանացի հագուստ, բայց ամեն օր չէ, ինձ հարմար չի դա, ես հարմար եմ գտնում լինել սպորտային հագուստով, ինչու ես ինձ ինչ-որ կարծիքների համար փոխեմ, ես կամ են ինչ-որ կամ, դուք ինձ հետևում եք, որովհետև ես այսպիսին եմ, ոչ թե ես կաբլուկներ եմ հագնում, ես կհագնեմ իհարկե, բայց այն պատճառով չէ, որ դուք եք ուզում, այն պատճառով, որ ես եմ ուզում. Իմ ոճը շատերի համար, նույնիսկ մինչև հիմա ընկերներս, «Էս ինչ ես հագել, այն ինչ ես հագել», ասեմ, «Սիրելիս»։ Ուրեմն կան էջեր ու կան բաներ, որ մարդիկ ուրեմն լինում ա, չէ՞, սենց ինչ որ մի բան թերթում ես, ինչ որ մեկ էջ, ասում ես, «Վայ մամա ջան, էս ինչ ա հագել, էս ինչ ա անում, էս ինչ ա դեմքը», ու ամբողջ էջը նայում ես, ժամերով նայում ես ու այդ արտահայտությունն ես ասում, ու սկսում ա ժամանակի ընթացքում այդ քեզ հրապուրել, դուր գալ, քեզ հետաքրքիր ա դա, ու նույնքերպ ես մտածում եմ ու հագնեմ այն ինչ որ ինձ հարմար ա, այն ինչ որ ես եմ ուզում, ուզած թե չուզած մարդիկ ժամանակի ընթացքում սկսում են դա հավանել, հետաքրքրությունից դրթված։ Այ ասեմ մի ձեզ բան, օրինակ նույնիսկ ես գիտեմ, որ իմ շարժու ձևը կոպիտ ա, բայց ասեմ, «Մամ, ես տխու նման եմ», ասում ա, «Չէ, ընդհանրապես ոչ մանավ»։ Աշխարհում ոչ մեկի չեմ գտնի ավելի վստահելի, ավելի հաճելի, ես և լացում եմ, և ուրախանում եմ, ամեն ինչ մայրիկը գիտի իմ մասին, ամեն ինչ։ Տակ, ինչ էլ երկար ա։ Բարև, երեք տեսա Զեյթուն Երևան Սիթի մոտ, ժամը 7:30, բայց չհասցրեցի մոտենամ, որ հարցնեմ, ինչու ես արհամարում գրածս։ Բայց սիրելիս, դուք չեք պատկերացնի, ես ինչքան ուրիշ եմ իրական կյանքում եւ ինչքան ուրիշ եմ օնլայն։ Խնդրեմ, երբ որ տեսնում եք, մի ամաչեք, մոտեցեք, գրկենք, իրար նկարվենք, ոչ մի բացասական բան, բայց 300,000 կոմենտի չեմ կարող ամեն օր պատասխանել, իմ ժամանակը չի ներում, կներեք։ Այ մի երկու բար չեմ հասկանում, այս երկիրն էլ արդեն փչանում, Արցախի մարդիկ էլ սովից մանում, սա տղա լինելով չի էլ գետին մտնում, աղջկա դառնում, յախք մարդու սիրտը խառնում։ Լուրջ եմ ասում, այն որ ինձ գալիս են ասում են, «Դու աղջիկ ես թե տղա», գալիս են չէ կները գրում են, ասում, «Դու կույր ես թե խուլ ես, սիրելիս, դու հասկանել չի ինձնից»։ Չի դու ինչ երկել զզվելի։ Բա իմա ում նման ես, լրիվ տղու նման ես, կի աղջկա վիճկա։ Ուրեմն իմ համար միշտ այս մարդիկ, ես իրենց չեմ պատասխան երբեք, որովհետև նույնիսկ իրենք իրենց պրոֆիլում իրենց նկարը չեն դնում։ Չեմ կարող ես իմ ինքնավստահությամբ, ես իրենց մենակ կարող եմ ավելի վիրավորել իմ ասածով, իհարկե ոչ վիրավորական բարերով, սիրելիս, ես ինձ հավանում, նենց ոնց ես կամ, ես ինձ ընդունում եմ, իսկ քո պրոֆիլից երևաց, որ դու քեզ նույնիսկ չես ընդունում։ Ինչ-որ մեկը գրել ա, ուրեմն ուղիղ չեմ կարթե ոնց գրել ա, «Սիրուն ոտեիդ վրա խես խզբզել»։ Միշտ ես մանկուց սիրել եմ տատուներ, միշտ, իհարկե չեմ ցուցադրում, կան վիդեոհոլովակներ, որտեղ որ երևում ա, թե շորեկիս պատճառով, թե օրինակի համար, բասեյնում բնականաբար կներեք վերարկուով չէի կարող լողալ։ Ես սիրում եմ տատու, նաև ես ոտքիս ասեմ, որ իմ ամենամեծ կատուն ա նկարված, ում համար ես գժվում եմ։ Վայ, այս ամենասիրելի իմ կոմենտ գրողներ, քո պարագայում մի քիչ դժվար է ասել դու, թուլադի, չգիտեմ էդ ինչ, հա, թուլադ երևի պես, այստեղ, այնտեղ և ամենուր, հա, ես շատ-շատ տարբեր տեղեր եմ լինում, շատ տարբեր տեղեր հանգստանում եմ, ուրախանում եմ, և հյուր եմ գնում, և խաղերի եմ լինում, և դա ինձ դուր ա գալիս, ես սիրում եմ շրջագայել, սիրում ճանաչել աշխարը։ Զարմանում եմ, ոնց կարելի ա սենց արտաքինին սենց վերաբերվել։ Իմ կարծիքով սա հայկական մենտալիտետ ա, որին որ ես չեմ ենթարկվում ընդամենը, չեմ սիրում լինել նենց ոնց մնացածն են, ես սիրում լինել եզակի, սիրում եմ լինել նենց ոնց ինձ դուր ա գալիս, ես չեմ փորձում լինել, գիտեք ինչ, իմ մազերը իհարկե երկար ա, բայց սենց
շոքին տանջված մազերը ֆենած։ Ինչի համար, ինչի ես ինձ տանջեմ, ես ինձ սենց լավ եմ զգում։ Բայց ինչու է տղայի նմանվել ցանկանում, բացատրի։ Խնդրում եմ, ովքեր որ նայում են, հետևություն արեք իմ ես ասածից, երբեք չեմ ուզի տղա լինել։ Ու ոչ մի, նույնիսկ տղաները չեն ուզում տղա լինել, ու մնաց ես ուզում եմ տղա լինել, մի հատ թող տղաները տղա լինել, նոր ես։ Բալա ոնց կազմակերպենք քեզ ճանաչեմ, է։ Ես լավն է, այսպես բաներ շուշուտ են գրում։ Ու նաև մարդիկ կան, որ ինձ այնտենց կոմենտ գրողներ կան, որ ինձ թվում է տղեն իմ ընկերն է։ Այսօր ես գնացե, աղջիկ ես ինչ ես ակես, հանգստացի ոնց դե։ Չեմ պատասխանում, բայց իմ կարծիքով ես ամուսնացած մարդ եմ, ու այդ մարդից շփվում եմ ըստ կոմենտների։ Այն փոքր շալվարն ես հակել։ Այդ որն է։ Չգիտեմ։ Շալվար։ Երևի շորտիկի հետ են։ Կուրկետ, ոնց որ բերդից հելած, նոր հելած պապի ելնես, հումոր, ես քեզ շատ եմ սիրում, ես ձեզ եմ շատ սիրում, բերդից չեմ հել է, բայց ինչ կուրկա, նա նորմալ կուրկա նվիրեք, բերդից դուրս եկածի նման չլինեմ։ Փորձիր նմանվել աղջկա քո բնական ձայնով, միշտ եմ մտածել, իմ ձայնը շատ հաստ է երևի, մնացածի համար սովորական ձայն է, միշտ ասում, որ ասում են դու տղա ես, ասում դուք 22 տարեկանում այս ձայնով առողջ տղայի տեսել եք, սովորական ձայն է, չեմ ասի, սովորական, ոչ շատ բարակա, ոչ անդուր, ոչ թմկաթաղանթը ծակող, ինձ դուր է գալիս օրինակ։ Տող քիչ խմեիր, տենց չլինի։ Այս հաստատ այն կոմենտն է, որ ասում գիշերվա 4-ին ձեռքիս վրա անգել եմ, ճիշտ էին ասում, որտեղ խմած էի այդ օրը։ Պատասխանեցինք։ Սով ադ կոմենտ էի։ Բայց նորմալ էր, ոչինչ, կարդում եմ սրանք։ Մի քանիսն էլ այնքան շատ են գրում, այս օրինակ մի երկուսից այնքան շատ են գրում, ես իրենց անգիր գիտեմ։ Իմ կարծիքով շատ տաղանդավոր մարդ է, եթե իհարկե հայ է։ Օ, հայ քրիստայլ, ճիշտ է, ես հաստատ ուրիշ մեկին տաղանդավոր չէի կոչի։ Այո, ստացվում է, ինձ դուր է գալիս օրինակ, չեմ հետևում, բայց հաճելի է դիտելը։ Իմ կարծիքով ես մի պերսոնաժը աղջիկ է, ու շատ ուժեղ, հետաքրքիր, տեսնենք։ Մերի Բաբայան, այտով է, քեն, օ, աննազգանով կներեք չգիտեի, հա, շատ հետաքրքիր աղջիկա, շատ սիրուն է պարում, ճիշտ է, ու շատ վուլգար աղջիկա իհարկե, հա, տեսել եմ, ստացվում է իր մոտ պարելը, ես խորդ կտայի շարունակի։ Կարծում ես մեկն էլ աղջիկ, բայց լավ եմ, չէ գուշակում, ոնց որ սմոտը ստացվում է, ես մեկն էլ աղջիկ, մտքումս չգիտեմ ինչի աննան է գալիս, աղջիկների շատ քիչ տիկտոկերներ կան, որ ես հավանում եմ, հուսով եմ շատ հետաքրքիր պերսոնաժա, որովհետև ինչ-որ էներգիա եմ զգում իր կողմից, տեսնենք։ Օ, Ալեքսը, մեր հայկական բարբի տղամարդը, շատ շատ գեղեցիկ տղա է, նաև շփման մեջ եղել ենք, շփվել ենք, ծանոթացել ենք, շատ հաճելի, շատ կատակասեր տղա է, ու նաև շատ բարի, շատ, մի խոսքով մենակ դրական բաներ կասեմ, ու շատ գեղեցիկ տղա է։ Վերջին է մնացել։ Լավ, այս մեկը պետք է աղջիկ լինի, տեսնենք ով է, միած զգամ էներգիան, ինչ-որ տաքություն է գալիս, կամ շատ չեմ սիրում, կամ շատ սիրում եմ, մեջտեղ չէր էլի, ինչ-որ բան զգացի, ինչ-որ տոկ։ Օ, պրիվետ պուպսիկի, ես
մենակ որ ինքը կինդեր ձեւի կա ուտում, այդին շատ ա դուր գալիս սենց, ու շատ լավ պատմություններ ա պատմում, շատ դրական, սենց ասեմ, ուրեմն կենս ուրախ աղջիկա, ինչ-որ բացասական բան չեմ զգացել, անկախ նրանից թիթիզանում ա, թե ինչ կատակներ, լուր զեմքով էլ ա ինքը շատ դրական, ինքին շատ դուր ա գալիս. Մտերիմ Աննա TV-ի երևի լսած կլինեք, շատ-շատ եմ սիրում ու շատ հարգում եմ որպես մարդ, Չուչի Շուշին եմ շատ սիրում, այդ ընտանեկան աուրան ինձ շատ ա դուր գալիս, շատ լավ ընտանիք ունեն, Ալեքսին էլ եմ շատ սիրում, նաև ուրեմն մեծամասամբ ես դիտում եմ ոչ հայկական TikTok-ի բլոգներ, սպորտային, bodybuilding եւ այլն։ Մեկ էլ մի քանի էջ կա, որ սնունդ են, չէ, ցույց են տալիս, ինչ-որ մեկը սնունդ ա նկարում գցելիս, բան, ու մի հատ աղջիկ կա, որ ինքը վերցնում ա սնունդը, շատ սենց մեծ քանակով սարքում ա ու բաժանում ա անտուր երեխաներին, սոված երեխան, այդպիսի բաներ ա ինձ դուր գալիս, մեծամասամբ կենդանիներ ես կողմնակում, բայց հայկական TikTok-ից նաև Joy-ն եմ շատ սիրում, այն արաբ տղային, ոնց որ մնացածը գիտեն, շատ շնորհքով, շատ լավ կոնտենտ ավարում եւ ցենզուրայի մեջ եւ անշնորհք բաներ չեմ տեսել իր կողմից, սիրում եմ, որ շնորհքով արվում ամեն ինչ եւ նաեւ գիտեք ոնց, երբ որ դու ունես մեծ մասը քեզ հետեւող, դու դա կոչվում ա քարոզ, նաեւ պետք չի վատ բաներ քարոզել, ես ինքս չեմ փորձի, օրինակի համար կարող եմ ժարգոնով խոսել կամ ինչ-որ ուրիշ բաներ, բայց ես գիտեմ, որ ինձ շատ մարդիկ են նայում եւ դա նաեւ քարոզ է կոչվում, չեմ ուզում, որ վատ օրինակ ծառայեմ, չեմ ուզում ասեմ, ում չեմ սիրում, բայց կան մարդիկ, որ չեմ սիրում միայն իրենց սպահվածքի պատճառով, կոնկրետ ինչ-որ սիմպաթիա կամ անտիպաթիա չկա, ուղղակի այդ մարդու պահվածքը ինձ դուր չի գալիս եւ մի քանիսը կան, չնայած որ ավելի շատ են հիմա, որ ժամին նայում եմ, այնքան էջեր կան, որ իրանք անիմաստ այդ էջը ունեն, իրենց թվում ա որ գումար կաշխատեն, բայց մենակ չգիտեմ, լեկտիվությամբ եմ զբաղվում TikTok-ում եւ դա էլ մեզ խանգարում ա, որ մենք մեր գործով զբաղվենք, նույնիսկ ինչ-որ մարդկանց պատճառով մենք կամաչում ենք օրինակի համար լայվ անել, որովհետեւ մի քանիսը կան, ովքեր որ փչացրել են այդ